2026 թվականի ազգային ժողովի ընտրությունների քարոզարշավին մնացել են հաշված օրեր։ Հունիսի 7-ին հանրությունը կընտրի նոր ազգային ժողով։ Այսօր մենք կզրուցենք, թե ինչպես է ընթանում քարոզարշավը Լոռու մարզում։ Մեր զրուցակիցը Բարգավաճ Հայաստան կուսակցության Լոռու մարզի քարոզարշավի պատասխանատու Արմեն Այվազյանն է։ Բարև ձեզ, պարոն Այվազյան, եւ միանգամից սկսելով մեր հարցազրույցը, ինչպես է ընթանում քարոզարշավը։ Ձեր գնահատականը։ Քարոզարշավը Բարգավաճ Հայաստան կուսակցությունը իրականացնում է պլանավորած գրաֆիկով եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության պլանավորված գրաֆիկի եւ մարտավարության մեջ է մտել քաղաքացիների հետ անձամբ շփումները եւ թաղամասերում հանդիպումները բնակիչների հետ շատ լավ է ընթանում, ջերմ մթնոլորտում է ընթանում, քաղաքացիների հետ մենք հանդիպումների ժամանակ լուրջ խնդիրներ ենք նաեւ լսում, որոնք բարձրաձայնում են եւ ի տարբերություն իշխանության ներկայացուցիչների, ովքեր որ ասում են ամեն ինչ շատ լավ է, ցավում եմ, բայց մենք քաղաքում եւ ընդհանրապես բոլոր թաղամասերում ունենք շատ լուրջ խնդիրներ, որոնք երկար տարիներով լուծված չէ եւ շատ հաճախ հանդիպում ենք նաև լուրջ դժգոհության, որը կախված չի մեր հետ, այլ իշխանության հետ է կախված, քանի որ մենք իշխանություն չենք եղել եւ պատասխանատվություն չենք կրում չարված գործերի համար։ Մենք փորձում ենք բոլոր հնարավոր միջոցներով քաղաքացիները լսել, հարցերը մեզ մոտ հաշվառել, որպեսզի հետագայում այդ հարցերի բոլոր լուծումները մենք իրականացնենք։ Քարոզարշավի համար ամենաանընդունելի բանը, որը որ մենք նկատում ենք եւ հիմա էլ ամեն օր քաղաքացիներն են տեսնում, դա թշնամություն տարածելն է, որը հիմնականում իրականացվում է իշխանության կողմից, այսինքն այն լեքսիկոնը, այն բառապաշարը, որով քաղաքացիությունը իրականացվում է գրեթե ամեն օր մեր կուսակցության թե ղեկավարի անվան հետ կապված, թե կուսակիցների, թե այլ կուսակցությունների բերում է նրան, որ քաղաքացիների մոտ դա պարզ երևում է, որ դժգոհություն է, իսկ Բարգավաճ Հայաստան փորձում է, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, ինչպես ասել ենք, չի վարկաբեկելու որևէ այլ կուսակցության, ցեղ չի շպրտելու եւ իր մակարդակը չի իջեցնելու եւ այդ պատասխանները չի տալու, այլ քաղաքացիների հետ հանդիպումների միջոցով մենք ներկայացնում ենք մեր առաջարկ Հայաստանի ծրագիրը, որը շատ մեծ ծրագիր է եւ որը պրակտիկ ծրագիր է վերաբերում է ժողովրդին եւ մեր ծրագրային դրույթները քաղաքացիները շատ ջերմ ողջունում են, մենք ցույցադրում ենք նաեւ թե հեռուստատեսությամբ, թե համացանցով այդ հանդիպումները եւ ընթանում է մեր պլանավորած ձևով եւ կարծում ենք շատ քիչ է մնացել լուրջ փոփոխություններին։ Եթե համեմատական անցկացնենք նախորդ ընտրությունների հետ, ինչով է տարբերվում այս ընտրությունները։ Այս ընտրությունները ես երևի կրկնվեմ, բայց տարբերվում է քարոզարշավի մեջ այնպիսի քաղաքական հակամարտություններով, որոնք անցնում են արդեն անձնական դաշտ են փորձում նաև որոշակի մարդիկ մտնել, մենք հաճախ ենք տեսնում, որ համացանցում նյութեր են տարածվում, ովքեր մեզ չընտրի այսպիսին են, ովքեր մեզ չընտրի իրեն վատ բան է սպասվում, սատկացնելու եմ, սպանելու եմ, բացահայտ սպառնալիքներ է հնչում ընդդիմության ներկայացուցիչների նկատմամբ եւ դա բերում է նրան, որ արդեն քաղաքական խոսքը փորձում են կրճատել, որ քաղաքական բանավեճեր չլինեն, այլ լինեն սպառնալիքներ, որի արդյունքում մարդիկ վախի մթնոլորտում որևէ որոշումներ կայացնեն, ընտրություն կատարեն, բայց Բարգավաճ Հայաստան կուսակցությունը վաղուց է ապացուցել, որ ոչ մեկից երբեք չի վախեցել եւ մենք քաղաքացիներին կոչ ենք անում գնահատականներ տալ քաղաքական ծրագրերը նայելով եւ մարդկանց վարքագիծը նայելով, որքան իրենք ավելի շատ խոսեն, այդքան մեզ ավելի լավ, որտեղ մեր ու իրենց տարբերությունը ակնհայտ երևալու է, որ մենք քարոզարշավ ենք անում, ծրագիր ենք ներկայացնում, իսկ մարդիկ իրենց քարոզարշավի փոխարեն խոսում են նույնպես մեր կուսակցությունից եւ ներկայացնում են տեսակետներ, որոնք հասարակությունը չի կիսում։ Կարծում եմ, որ հիմա ես արդեն կրկնված կլինեմ, բայց մեկ անգամ եւս ուզում եմ նշել, ինձ համար զարմանալի է, որ ամբողջ Վանաձոր քաղաքում եւ Լոռու մարզում քարոզարշավի նախընտրական շրջանն արդեն գրեթե 10 օր անցել է եւ որևէ բանավեճ, որևէ քաղաքական ծրագիր, որ հասարակության ներկայացվի հեռուստատեսությամբ կամ համացանցի միջոցով կամ քաղաքական իր հակառակորդները նստեն բանավեճեն, այդպիսի բաներ տեղի չի ունենում։ Մարդիկ փորձում են ով ինչպես կարող է ժողովրդին մի մասը վախեցնել իշխանությունը, իսկ ընդդիմությունը մենք փորձում ենք մեր ծրագրերը ներկայացնել, որը մենք շատ ուրախալի է մեզ համար, որ մարդկանց մենք գոհունակություն ենք տեսնում եւ պարոն Ծառուկյանի ներկայացրած այդ առաջարկ Հայաստանի ծրագիրը լուրջ արձագանք է ստացել եւ քաղաքացիների վստահությունը մենք համոզված ենք, որ ստանալու ենք։ Հենց հասարակությունն է անմիջապես ձևավորում իշխանությունը եւ այս ժամանակահատվածում մարդիկ ինչ խնդիրներ են հիմնականում բարձրացնում, այսինքն այ որ
այս լիներ, այսպես կլիներ։ Օրինակներով խնդրում եմ, եթե Տեսեք, մենք գնում ենք թաղամասեր, 3 ես վազում թաղամասում է Վանաձոր հայմանքում գտնվող, եւ մարդիկ անընդհատ դժգոհություն նրանց է, որ 30 տարի մեր թաղամասը տեսված է եղել, եւ ընդհանրապես ընտրություններից 10 օր առաջ որոշում են կայացվել, որ այդ փողոցը պետք է սարքվի, բայց մնացած բոլոր հարցերը, որոնք այդ թաղամասի բնակիչները ունեն, 30 տարով անտեսված է եղել։ Բայց մենք 30 տարում չխոսենք, մենք խոսենք վերջին 8 տարով, որովհետև իշխանությունը վերջին 8 տարին եղել իշխանություն, եւ քաղաքացիների հիմնական դժգոհությունը նրանց է, որ իրենց հարցերը վերջին 8 տարում էլ չի լուծվել։ Իրենք ինձ ասում են, դուք ընտրությունների ժամանակ եք միայն մեզ հիշում եւ ընտրությունների ժամանակ եք գալիս։ Բայց քաղաքացիներն մենք բարձրաբանում ենք, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը քանի որ իշխանություն չէ, մենք ստիպված ենք միայն ընտրություններին գալիս, որովհետեւ իրենց ձայնը խնդրենք, վստահության քվեն խնդրենք եւ իշխանության գալով լուծենք այդ խնդիրները, բայց ամեն անգամ իրենց ձայնը տալով այլ կուսակցությունների եւ չստանալով համապատասխան հարցերի լուծում, լուրջ դժգոհություն ունեն, տարբեր թաղամասերում, տարբեր համայնքներում, նույնիսկ գյուղերում խնդիրները տարբեր են, օրինակի համար ուզեմ առանձնացնել, երբ ես դեպետ համայնքում Քարոզարշավի էի, ամբողջ գյուղը տնետուն այցելում են գյուղացիների հետ զրուցում, իրենց միջավայր եւ ապրելակերպը քաղաքից տարբերվում է, կարևոր խնդիր բարձրաձայնեցին, որ որքան էլ որ դա զարմանալի է, որ գյուղում հայտնվել է կենդանի եղնիկ, ով որ վնասում է իրենց այգիները, վնասում է իրենց ծառերը եւ ամենակարևորը կենդանու կյանքին վտանգ է սպառնում, որովհետեւ այդ պայմաններում ինքը հնարավոր չէ որ ապրի։ Ես մտա համացանցով։ Այդ եղնիկը նույնիսկ համացանցի հերոս է։ Համացանցով մտա աղյեթե եւ բարձրաձայնեցի այդ հարցը, որ գյուղի բնակիչները բարձրաձայնում են, նման խնդիր կա, դժգոհություն են առաջացնում, նաեւ կենդանու համար են անհանգիստ, զանգահարել են տարբեր ծառայություններ, եղնիկը չի տեղափոխվել համապատասխան վայր։ Իմիջիայլոց եղնիկը հաշվառված է, որեն գրված 43 համար, լավ էր 16 չէր գրված, 43 էր գրված, այսինքն հաշվառման համարանիշ էլ ուներ այդ եղնիկը, եւ այդ հարցը ես համացանցով բարձրաձայնեցի։ Հաջորդ օրը տեսնում եմ քաղաքացիական պայմանագիրը Քարոզարշավը իրականացնում եւ այդ եղնիկը Քարոզարշավին կանգնած մասնակցում է Քարոզարշավի։ Հետաքրքրվեցի Քարոզարշավից եկող եղնիկը տեղափոխվել է այլ վայր թե ոչ, պատասխանեցին, որ ոչ, մնացել է նույն համայնքում։ Սա ընդհանրապես մի հատ օրինակ եմ ես ուզում ասել, որ մենք խնդիրը իրականում դա հումոր չէ, իրականում բնակիչներին այդ հարցը ուզում էր եւ իրենք ինձ անձամբ մի քանի տներում, 13 տներում այդ հարցը բարձրաձայնել են եւ ես հույս ունեմ գոնե այս եթերից հետո պատկան մարմինները այդ կենթանուն կտեղափոխեն համապատասխան վայր, որտեղ եղնիկի տեղը Քարոզարշավի մասնակցելը չէ, այլ եղնիկի տեղը համապատասխան վայրում գտնվելն է։ Սա ընդհանրապես մի դրվագ է, որ գյուղերում խնդիրները լրիվ տարբեր են։ Գյուղեր կան, որոնք իրենց խնդիրները բարձրաձայնում են եւ մեծ մասը դժգոհության, որ երկար տարիներ չի լուծվել։ Համայնքներ կան, մեզ բացատրում են, որ եթե դուք ուզում եք գաք իշխանության, ինչ եք սպանդանոցների մասին օրենքը ընդունել այնպես, որ մենք չկարողանանք մեր կենթանիների այդ ամբողջ process-ը կազմակերպելու, որտեղ այդ օրենքների մեջ շատ անդրադառնական բաներ կան։ Հապարող շները ինչպես քաղաքում, այնպես համայնքներում խայտարակ վիճակում է, տրանսպորտի հարցը համայնքները կապող տրանսպորտային ցանցը չկա։ Այսինքն համագյուղերում խնդիրները տարբեր են, իսկ քաղաքում տարբեր, բայց ամենակարևորը նա է, որ բոլոր հարցերի լուծման ճանապարհը իշխանության, ով եղել է իշխանություն այս 8 տարիներին, ոչ իրենց հետ կապի մեջ լինելն է։ Այսինքն խնդիրները բոլորը բարձրաձայնվել են, բայց լուծումներ չեն ստացել։ Դա մեզ համար զարմանալի չէ, որտեղ նույն Վանաձորում էլ է այդպես։ Մենք մի քանի ամիս առաջ ասում էին, որ միջև ընտրություններ, ես հստակ հիշում եմ, երբ ավականու անդամ եմ, միջև ընտրություններ AISS ծրագրերը իրականացվելու են։ Ընտրություններն ասել է 10 օր, բայց ավականու նիստից հետո որևէ ծրագիր չի իրականացվել, ավելին ասեմ, այն տարածքները, որտեղ սուբվենցիաներ պիտի իրականացվեն, հակառակ process-ներ իրականացվում։ Այսինքն մի տարածք, որը սուբվենցիայով նախատեսված է ունիվերմագի հրապարակի մասին է խոսքը, չեմ հիշում անունը ինչպես այդ հրապարակի, այդ հրապարակը սուբվենցիայով նախատեսված, Թումանյանի հրապարակը նախատեսված է պետք է սուբվենցիա իրականացվի, բայց Թումանյանի համայնքում հրապարակում համայնքի գումարներով ծաղիկներ են տրվում։ Այսինքն ինչ սա նշանակում է։ Սա նշանակում է, որ այդ ամեն ինչը մեզ ասել են, որևէ տրամաբանության մեջ չկա եւ կարծում եմ, որ Քարոզարշավի ժամանակ մեր բնակիչները պարտավոր են
ամեն մարդու իրենց գնահատականը տալիս ըստ էության, Բարգավաճ Հայաստան կուսակցության իշխանության մաս չի կազմել, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը իշխանության մաս չկազմելով բավականին շատ խնդիրներ հոգսեր թեթևացրել է։ Այն դեպքում, երբ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը պատերազմ էր հայտարարում եկեղեցուն, Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը հատից լեռան գագաթին Քրիստոսի արձան է կառուցում։ Այսինքն մենք միջև ընտրություններ ենք այդ ամեն ինչը արել, մենք միջև ընտրություն ենք երկիրը զարգացնելու ծրագիրը սկսել, եւ այդ նույն արձանը, որ կառուցվում է туриզմը զարգացնելու համար։ Միլիոնավոր մարդիկ ամեն տարի գալու են Հայաստան այդ արձանը տեսնելու, նկարվելու, ժամանակ անցկացնելու, իսկ այդ գումարները գալու են արդեն մարդկանց գրպանները եւ մարդիկ են աշխատելու։ Ես կուզեի, եթե թույլ կտայիք Բարգավաճ Հայաստան կուսակցության ծրագրից եւս մեկ առանձնացնել, եւս մեկ առանձնացնել, եւ տեսեք, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը քաղաքացիներին ասում է, եղել է կորոնավիրուս, եղել է պատերազմ եւ այդ ընթացքում մարդիկ իրենց աշխատանքն են կորցրել եւ հնարավորություն չեն ունեցել գումար վաստակել։ Անձամբ մեր կուսակցության ղեկավարի առաջարկությամբ եւ մեր կուսակցության հաստատմամբ միջև 3 միլիոն դրամ վարկերի համալրումը մենք գտնում ենք, որ դա պարտադիր է եւ պետությունը պետք է իր վրա վերցնի եւ միջև 3 միլիոն դրամ վարկ ունեցող քաղաքացիներին համալրում հայտարարի, այսինքն մենք լավ պատկերացնում ենք համալրում հայտարարել առևտրային բանկերի հետ է կախված, բայց պետությունը կարող է փոխհատուցել եւ մարդկանց հնարավորություն տալ այդ վարկային բեռը իրենց վրայից թեթևացնել։ Ինչու՞, որովհետեւ եղել է պատերազմ, որը այդ մարդկանց հետ կապ չունի, ֆորս մաժոր է, նույնիսկ պայմանագրերում բանկերի ֆորս մաժորը նշում է, բայց որևէ բանկ դա հաշվի չի առել եւ մարդկանց վրա այդ ամենը հաշվարկվել է եւ գումարները ավելացվել է, իսկ կորոնավիրուսի պայմանները մարդիկ պարզապես չէին կարող աշխատել։ Այսինքն սա դրվագներ են, սա քայլեր է, որ մենք իրականացնում ենք ապացուցելու համար, որ մենք մեր խնդիրը մեր քաղաքացիների հոգսը թեթևացնելն է։ Պարոն Ծառուկյանը շատ հաճախ է ասում, եթե մարդիկ չեն կարողանում իրենց առօրյա հարցը լուծել, իրենք երկրի մասին չեն կարող մտածել։ Մենք չենք ուզում, որ մեր քաղաքացին ընտրություն կատարի դեղորայք գնելու, թե հաց գնելու միջև։ Մենք ուզում ենք, որ մեր քաղաքացին լավ ապրի, որ մտածի Հայաստանը զարգացնելու համար։ Իսկ իշխանությունները այդ մեծ պարգևավճարները, միլիոնները, որ իրենց տրամադրում են, այդ պարգևավճարները տրամադրելու փոխարեն, եթե մեր քաղաքացիների վարկային բեռը թեթևացնեն, որն առաջացել է իրականում ֆորս մաժորային վիճակների պատճառով, միանշանակ քաղաքացիները դրանից ավելի շատ իրենց ֆինանսական վիճակը կբարելավեր եւ ընդհանրապես այդ մարդիկ ավելի շատ կսկսեին հարկեր վճարել, ավելի շատ կսկսեին աշխատել եւ իրենց ֆինանսական վիճակը կբերեր ընդհանուր երկրում աղքատության կրճատմանը։ Իրագործելի է միանշանակ, որովհետև ես համոզված եմ, դա միայն ցանկություն է պետք դրա համար, իրագործելի է եւ նաեւ վստահություն է պետք Բարգավաճ Հայաստան կուսակցությունը բոլոր այն ծրագրերը, որոնք ներկայացնել է, իրագործելու է եւ իրագործելի է, որտեղ մեր ծրագրերի բոլորի հիմքում կան հաշվարկներ։ Խնդիրները մենք առաջարկ Հայաստանի ծրագրի որ ներկայացրել ենք, մենք քաղաքացիներից վերցրել ենք խնդիրները, այդ խնդիրների լուծումները համապատասխան մասնագետները տվել են եւ առաջարկ Հայաստանի ծրագրով ներկայացնում ենք մենք ժողովրդին։ Այսինքն մենք պարզապես մենք չենք որոշել որն է կարևոր մեր ժողովրդի համար։ Մեր ժողովուրդը ինքն է որոշել, որ խնդիրն է կարևոր այս փուլում եւ մեզ ներկայացրել է եւ մենք լուծման տարբերակները առաջարկում ենք արդեն մեր ծրագիր դարձած տեսքով, որը իրականացնելու են ամենակարևորը գրագետ, բանիմաց եւ խելացի մարդիկ, ովքեր ի վիճակի են իրականացնել։ Պարզապես մեր քաղաքացիները պետք է այս կարևոր հանգրվանին ճիշտ ընտրություն կատարեն եւ վերջին 8 տարվա ընթացքում, երբ որ մենք ասում ենք, որ ասեք գետ մի բան, որը դուք խոստացել եւ արել եք, մեզ ընդհանրապես ասում են ինչ-որ ճանապարհներ, բայց այդ ճանապարհներն էլ արվել է պետական պարտքի ավելացման շատ լուրջ տեմպերի արդյունքում, ինչը նույնպես վարկ է մեր ժողովրդի վրա եւ այդ ժողովրդի վճարումն ժողովուրդն է իրականացնելու այդ վճարումը։ Դպրոցներ կառուցվել են, մանկապարտեզներ կառուցվել են։ Հարգելի դպրոցներ եւ մանկապարտեզներ իհարկե կառուցվել են, բայց դա մենք խոսում ենք պետության գործառույթների մասին։ Իրենք պարտավոր էին կառուցել են, լավ են արել, բայց այլ բան է, թե դպրոցներ եւ մանկապարտեզները, նայեք, տեսեք, Վանաձորում քանի դպրոցի կառուցվել, քանի մանկապարտեզ շատ, բայց մենք Վանաձորում ունենք տնական ավաններ, որ այդ մարդիկ այս արդեն 8 տարի է ապրում են անմարդկային պայմաններում եւ իրենց հետաքրքիր չի, որ ենթադրենք Թումանյանի հրապարակում 400 միլիոն սուբվենցիա են իրականացնում, իսկ այս տնական ավանի մարդկանց խնդիրների լուծումը պարզ է եւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը պատկերացնում է հողը, որի վրա իրենց տնակն է, մենք նվիրաբերում ենք այդ մարդկանց, համայնքը տալիս է մարդկանց եւ ամեն մեկին որոշակի օգնություն սկզբնական շրջանում տուն, օրինակի համար X գրամ գումար նախատեսում է
որ իրենց հիմնական մինիմում պայմաններն ապահովեն, մնացածը իրենք բոլորը պատրաստական են, արդեն մեկը մի քիչ մեծ տուն կսարքի, մեկը մի քիչ փոքր, բայց տնական ավանները մեր մոտից կվերանան։ Սանկտ Պետերբուրգի ավան էի գնացել քարոզարշավի եւ այդ տնակի բնակիչները արդարացիորեն ասում են, որ 30 տարի է մեզ խափում են, 8 տարում վերջի առավել եւս։ Մարդիկ ընդամենը ուզում են իրենց հողամասերը, որտեղ իրենց տնակները երկար տարիներով դրված է, պետությունը տա մեզ, մենք մեր տունը սարքենք։ Բայց մենք դա չանելով ասում ենք $35 միլիոն սուբվենցիա, $35 միլիոն մեջ, բայց մարդկանց հարցերին չի ներառվել, որովհետեւ դա արվել է այն բանի համար, որ քաղաքական խնդիր լուծեն, որ ճանապարհներ ասեն, որ մանկապարտեզներ ասեն, բայց ամեն օր հարյուրավոր եւ հազարավոր քաղաքացիներ տնակները անմարդկային պայմաններով են ապրում։ Մենք չենք կարող դա մոռանալ, իսկ Բարգավաճ Հայաստանը Վանաձոր քաղաքի համար նույնպես ունի ծրագիր, այդպիսի թիմի հետ կապված հարցերի լուծման եւ իհարկե իշխանություն լինելու դեպքում կիրականացնի, իսկ իշխանություն չլինելու ամբողջության դեպքում մաս կազմելու դեպքում իր առաջարկները կանի նաեւ Վանաձորի խնդիրների լուծման համար։ Սուբվենցիոն ծրագրերից ենք խոսում 35 միլիոնից, դա պիտի արվի 2026 թվականին, եթե չեմ սխալվում։ Մենք արվում են։ Մենք չենք հավատում սուբվենցիոն ծրագրերին, նորից եմ կրկնում եւ պաշտոնապես պատրաստ եմ բանավիճել եւ պատասխանել ցանկացած մարդու հարցի, $35 միլիոն Վանաձոր համայնքի վիճակի չէ սուբվենցիա իրականացնել, որովհետեւ իր մասնաբաժինը չունի եւ այդ թիվը չի համապատասխանում իրականությանը եւ Վանաձորում եւ Հայաստանում չկա գետ մի մարդ, ով կարողանա այդ թվերը գումարելով ստանանք, թե ինչպես է հաշվարկվել $35 միլիոն։ $35 միլիոն եղել է նախագծային աշխատանքների մոտավորապես հաշվարկներ, որը որի սկզբանե ցանկացել են որ լինի, բայց հետագայում նիստում հաստատվելուց հետո բարձվել է, որ այդ գումարները չկա եւ դրա մասին ինձ նաեւ հաստատել են համապատասխան մարդիկ, ովքեր այդ առումով իրավասու են եւ պարտավոր են իմանալ, իրենք էլ են հաստատել, որ այդ գումարները չկա, եւ այդ $35 միլիոն սուբվենցիան դա պարզապես քաղաքական խնդիր լուծելու համար մտածված միֆ էր, որը համոզված եմ չի իրականանալու, իսկ վանաձորցիները իրենց աչքերով տեսնելու են։ Իշխանությունն ասում է մենք լճերը վերցրել ենք, լճերը հետ ենք վերադարձրել համայնքին, որպեսզի այդտեղ շատ հրվաններ լինեն։ Բայց լճերը համայնքին էր, ուղղակի պայմանագրով վարձակալությամբ տրված էր այլ մարդու, հիմա նայեք, իշխանությունն ասում է լճերը վերցրել ենք, այդտեղ սուբվենցիա են կանել, բայց լճերը ջուրը լսրած, նույն վիճակով մնացած, դեռ որևէ քայլ այնտեղ չի իրականացվել։ Դե մեր վանաձորցիներն էլ միգուցե ես չեմ տեսնում այնտեղ որոշակի արդեն գործեր արվել է, բայց ես համոզված եմ, որ վանաձորցիները ամեն ինչ տեսնում են։ Այսօր արդեն երկար քանի ամիս է մենք բացի ինչ-որ տես տեսլականները, որ արվում է, որևէ փաստացի գործունեություն, փաստացի խնդրի լուծում, փաստացի սուբվենցիա իրականացվող դեռևս չկա։ Համբարձումյան փողոց։ Համբարձումյան փողոցը դա մի քանի անգամ սուբվենցիա դրվել է, մրցույթները չեղյալ է կատարվել եւ դա շատ հին ժամանակ, մի քանի ամիս դեռ տարվա սկզբի անցած տարվա վար չի է, կապ չունի $35 միլիոն հետ եւ ամենակարևորը նա է, որ ես կարծում եմ, որ քարոզարշավի ժամանակ Եվ քաղաքացիները ընտրությունը կատարել են, իրանք պետք է միշտ հիշեն համար 7-ը Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, որովհետև Բարգավաճ Հայաստան կուսակցությունը միակ քաղաքական ուժն է, ով երբեք վանաձորցիներին կամ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին չի ստել որևէ խոստում չունի տված, որը չի իրականացվել։ Հիմա էլ մեր ծրագիրը, որ մենք իրականացնելու ենք, մենք հիմքը փաստերը ունենք եւ լիարժեք համոզված ենք, որ 100%-ով իրականացնելու ենք։ Մեզ պետք է, որ մեզ մարդիկ վստահության կվետան, որովհետեւ վստահության կվետալուց կարեւոր է մարդու անցած ճանապարհը, իսկ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարը երբևիցե որևէ հարցում, որևէ քաղաքացու խոստացած եւ չարած գործեր չունի։ Պարոն Այվազյան, այ քարոզչական նաեւ պատասխանատուն եք, քարոզչության պատասխանատուն եք, մեր մարզի ազգաբնակության քաղաքական ակտիվությունը ինչպիսին է։ Այ օրինակ Երևանի հետ եթե համեմատականներ անցկացնենք, նախկին ընտրություններում քիչ մասնակցություն, հիմա ինչպիսին է ակտիվությունը։ Կարծում եմ ակտիվությունը նորմալ է լինելու, լավ են, շատ են մասնակցելու, որովհետև հանդիպումների ընթացքը ցույց է տալի, որ դժգոհությունը մարդկանց շատ մեծ է եւ մենք նույնպես քաղաքացիներին կոչ ենք անում անպայման մասնակցել ընտրություններին, որովհետև չի կարելի թույլ տալ, որ
բնակչության 40%-ը մասնակցի, դրա 20%-ն էլ ձայն տանեն, հետո մի հատ էլ ինչ-որ փոշիներ ավելանա եւ գան 40%-ի 20%-ով դառնան մեծամասնություն եւ իշխանություն։ Նման բան չի կարելի թույլ տալ, հետեւաբար ես կոչ եմ անում մեր Հայաստանի Հանրապետության բնակիչներին եւ մասնավորապես Լոռու մարզի բնակիչներին անպայման մասնակցել ընտրություններին, որտեղ մեզ պետք է որ մարդիկ իրենց մասնակցություն ունենան, իսկ երբ հանդիպում են քաղաքացիների հետ, լավ ակտիվ են իրենք եւ ակտիվ դժգոհում են այս գործող իշխանությունից եւ այն վիճակից, որը մենք ունենք, եւ մենք համոզված ենք, որ մասնակցությունը բավականին շատ է լինելու եւ մարդիկ իրենց կարծիքը արտահայտելու են ընտրությունների միջոցով։ Մենք Հայաստանի Հանրապետությունում տեսել ենք իշխանափոխություն հեղափոխության միջոցով, բայց կարծում եմ այս անգամ տեսնելու ենք իշխանափոխություն ընտրությունների միջոցով, որը մարդիկ արդեն պարզ մեզ ցույց են տալիս իրենց դիրքորոշումները եւ մարդիկ իրենց որոշումները գրեթե արդեն մի մասը կայացրել է։ Դժգոհությունը շատ մեծ է ամենը։ Այ խոսում ենք գործոններից, այ ինչ գործոններ կարող են ազդել հենց ընտրությունների ելքի վրա։ Ինչ կարող է Այս պահին ընտրությունների ելքի վրա ամենաազդեցիկ գործոնը, որ լինում է, դա հենց քարոզարշավն է, որը իրականացնում է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը առաջի հերթին, որտեղ օրեցօր իրենց ամեն օր իրենց արած քարոզարշավը ել ավելի է մեծ դժգոհություն առաջացնում մարկանց շրջանում, որտեղ նորից եմ կրկնում, բացի թշնամությունը, բացի սպառնալիքը, այդտեղ որևէ ծրագիր չի իրականացնում եւ դրան զուգահեռ մեր կուսակցության բարձր դիրքը եւ ծրագրերը ներկայացնել են։ Ամեն օր մենք հանդիպում ենք բնակիչներից, ներկայացնում ենք ծրագիր, ունենում ենք քաղաքական խոսակցություն։ Եթե նույնիսկ որևէ մեկը ասում է, որ ինքը ընտրում է իշխանության, մենք ասում ենք դա ձեր իրավունքն է, իհարկե լավ եք անում, գնացեք, ձեր իրավունքը իրացրեք։ Բայց այս քարոզարշավի մեջ ամենաազդեցիկ ուժը լինելու է մեզ համար որպես ընդդիմություն իրենց սխալ իրականացնել քարոզարշավը, իսկ մեզ համար որպես վտանգ լինելու է մեզ մեկուսացումը, մեզ խանգարելը կամ որևէ այլ քայլեր, որոնք որ ժամանակավորապես փորձելու են անել ամեն ինչ պարտությունից խուսափելու համար, ինչին չնայած մենք պատրաստ ենք։ Ամեն ինչ տակ ինչ էր մտնում տողատակով։ Ամեն ինչի տակ մտնում է գրեթե ամեն ինչ, սկսած ձերբակալություններից, վերջացրած բոլոր տեսակի մեկուսացման process-ներով, որը ինձ համար անձամբ նորություն չէ, եւ մենք օրենք չխախտելով, քարոզարշավը պահպանելով, բոլոր նորմերը պահպանելով, նաեւ պատրաստական ենք նաեւ այդպիսի հարվածների, որովհետեւ մենք կարծում ենք, որ իշխանությունը իր պարտությունը շատ հեշտ չի ընդունելու։ Որպես նաև պատասխանատու անձ, ինչպես եք գնահատում Բարգավաճ Հայաստան կուսակցության քարոզարշավը Լոռու մարզում այս քանի օրերի։ Ես իմ աշխատանքին միշտ դժվար եմ գնահատականներ տվել, դա պետք է բնակիչները տան եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության մյուս մարդիկ, բայց իրականում ասեմ, որ երբ նայում եմ քարոզարշավ, ես շատ քիչ քարոզարշավներ եմ տեսնում կուսակցությունների կողմից, հիմնականում անձավորված քարոզարշավներ են, մի կուսակցությունից մի անձ է սիրուն նկարահանումներ անում են, մյուսից մարդիկ քայլում են ու շատ քիչ եմ տեսնում, բայց ես փորձում եմ որպես պատասխանատու անձ քարոզարշավը հիմնել երկու կարևոր սկզբունքի վրա, առաջին քաղաքացիների հետ անկեղծ խնդիրների վերհանում եւ ներկայացնում եւ երկրորդ մեր կուսակցության Բարգավաճ Հայաստան կուսակցության ծրագրային լուծումներ։ Այսինքն քարոզարշավը նրա համար է, որ մարդը հասկանա ինչու պետք է ընտրել Բարգավաճ Հայաստան կուսակցությանը, այլ ոչ թե նրա համար, որ ինչու ուրիշները ԿՊ պետք է չընտրի, ընդհակառակը, ինչու մեզ ընտրել։ Մենք մեր վրա եմ շեշտը դնում եւ գնահատում են բավարար, մենք նորմալ քարոզարշավ իրականացնում ենք արդեն 9 օր տարբեր համայնքներում, գյուղերում, թաղամասերում եղել ենք, ել ավելի շարունակելու ենք մեր քարոզարշավը։ Ես այս եթերները նույնպես իրականացնում ենք քարոզարշավի մարդկանց տեղեկատվություն տալու համար եւ իհարկե շարունակելու ենք մինչեւ վերջին օրը օրենքով սահմանված քարոզարշավ իրականացնելու ենք եւ կարծում եմ վերջնական գնահատականը հունիսի 7-ին կտա քաղաքացին ընտրելով համար 7-ին եւ երբ արդեն ամսի 7-ին Բարգավաճ Հայաստան կուսակցությունը իր վստահության քվեները ստացած կլինի, այդ դա կլինի ամենալավ գնահատականը մեր իրականացված քարոզչական գործընթացին։ Այո, օրինակ ձեր հանդիպումներում նույնիսկ գրասենյակ այցելում են մեր հասարակությունը, ձեզ անընդհատ հարցեր են ուղղում, եթե առանձնացնենք ամենագլխավոր հարցը ո՞րն է։
որ մարդկանց ուզում է։ Ամենագլխավոր հարցը մարդկանց խաղաղության հարցն է, որ մարդիկ ուզում են խաղաղություն, որպեսզի ապահով լինեն, որ մեր երկրում խաղաղ լինի, մենք պատերազմական վիճակի մեջ չլինենք, եւ ցավոք սրտի ամենաանորոշ հարցը այս պահին էլ խաղաղությունն է, որովհետեւ այս պահին իրականացված գործողությունները չեն բերել մեզ երաշխավորված խաղաղության, այլ բերել են ժամանակավոր ինչ-որ process-ի, որը խաղաղություն է, բայց դա երաշխավորված չէ, եւ հենց Բարգավաճ Հայաստան կուսակցությունը այն կուսակցությունն է, ով կարևորելով խաղաղությունը եւ ամենից շատ չցանկանալով պատերազմական վիճակ, պահանջն է, որպեսզի մեր խաղաղությունը պետք է լինի երաշխավորված եւ ոչ թե երաշխավորված Ադրբեջանի կողմից, այլ երաշխավորված այլ պետությունների, ովքեր իրավասու են եւ կարող են ազդեցություն ունենալ, որպեսզի այդ խաղաղությունը ապահովի երաշխավորված թղթերի միջոցով եւ փաստացի կյանքում էլ արձանագրվի։ Ինչը նշանակում է, որպեսզի արձանագրվելի նկատի ունեմ գերիներ պետք է չլինեն խաղաղության ժամանակ օկուպացված տարածքներ պետք է չլինեն եւ խաղաղությունը պետք է լինի այնպեսի երաշխավորված, որ յուրաքանչյուր Հայաստանի բնակիչ այդ խաղաղությունը զգա իր վրա, իր հարազատի վրա։ Իսկ եթե մենք ունենք մարդիկ մեր հարազատներ, ովքեր գերության մեջ են, բայց ասում են խաղաղությունը, դա նորմալ չէ, դա մեզ համար խաղաղություն չի համարվում։ Լավատեսական նոտայով էլ ամփոփենք մեր հաղորդաշարը եւ շարունակելու եք ձեր քարոզարշավը։ Իհարկե շարունակելու ենք մեր քարոզարշավը ամեն օր եւ մեր քարոզարշավի ընթացքում ծանոթանալու ենք նոր խնդիրների, որոնք նաեւ նոր լուծումներ են առաջարկելու եւ մեր սիրելի վանաձորցիներին եւ Լոռու մարզի բնակիչներին կոչ եմ անում անպայման ուշադիր լսել բոլոր քարոզարշավ իրականացնող կուսակցություններին, գնահատականները տալ քաղաքական եւ կատարել ճիշտ ընտրություն, որտեղ համար 7 կուսակցությունը, որը Բարգավաճ Հայաստան կուսակցությունն է, միակ կուսակցությունն է, որը իրավասու է եւ կարող է լուծումները ռեալ առաջարկել մարդկանց եւ հունիսի 7-ին առիթից օգտվելով ուզում եմ կոչ անել ընտրել համար 7-ին, որպեսզի ձեր խնդիրները ել ավելի շուտ եւ ել ավելի ապահով ձեռքերում լինեն եւ հստակ լուծումներ ստանան։ Շնորհակալություն պարոն Այվազյան հրավերը չմերժելու համար։ Ես հույս ունեմ, որ մենք ելի կհանդիպենք քարոզարշավի այս ընթացքում, թե ինչպիսին կլինի հետագա ընթացքը ցույց կտա ժամանակը։ Սա մեր ուղին հաղորդաշարն էր, մեր հյուրն էր Բարգավաճ Հայաստան կուսակցության Լոռու մարզի քարոզչության պատասխանատու Արմեն Այվազյանը։ Կհանդիպենք եթերում առայժմ։